Նախագահին հետաքրքրող հարցը կարճ է ձևակերպվում. Ինչ է փոխվել շրջանում իր վերջինայից և հանձնարարականներից հետո։ Հիմնական պատասխանողը շրջվարչակազմի ղեկավարն է, 171 տոննա դիզվառելիք է ստացվել և արտոնյալ պայմաններով հողօգտագործողներին տրամադրվել։ Շրջանում 2014 թվականի բերքի տակ ավելի քան 10,000 հեկտար ցանքս է կատարվել։ Սա վերջին 15 տարվա կտրվածքով ռեկորդային ցուցանիշ է, բայց շրջանում հեռու են դա առավելագույնը համարելու մտքից։ Չեք ասում, թե դա մեր հնարավորությունն է, եւս շատ մեծ հնարավորություն է գալիս տարին 15,000 աշնանցան կատարել։ Մկների դեմ պայքարն են հաջողված համարում, բայց դեռ զգոն են, վնասատուները կարող են կրկին ակտիվանալ։ Անասնապահության ոլորտում եւս աճ կա, բայց ոչ ակնկալված չափով։ Վալերի Գևորքյանը պարզաբանում է, նախ խոշոր եղջերավոր կենդանիների վարակի դեպք են ունեցել, ապա ամանորի շրջանում ակտիվ մորթ է եղել։ Վստահ են, գարնանը պատկերը կփոխվի։ Խոզաբույսները դեռ զգուշանում են աֆրիկյան ժանտախտի կրկնման հնարավորությունից։ Նախորդ տարվա դեպքերը հուշում են, որ այս մտահոգությունները հիմքեր ունեն։ Վարակների դեմ արդյունավետ պայքարելու առաջին պայմանը գլխականակի ամբողջական հաշվառումը համարելով, Հադրութում այս տարի այդ առումով ավելի հետևողական են լինելու։ Այս տարի նորմալ հաշվառում է կատարվել և իմ կարծիքով ոչ մի վակցինայի պրոբլեմ չի լինելու։ Շրջվարչակազմի ղեկավարը նաև ամբողջացրեց, թե 2014 թվականին շրջանը շինարարության ոլորտում ինչ նորություններ է ունենալու։ Ավելի ճիշտ, կառավարության ղեկավարի հավաստիացումը ստացավ, որ պլանավորված օբյեկտները այս տարի շահագործման կհանձնվեն։ Դրանք են երկու դպրոցական, երկու մանկապարտեզի շենքեր, մի շարք համայնքներում և շրջկենտրոնում ջրամատակարարման ցանց և այլն։ Ես գլխավորը տեսնում եմ, ես Հադրութ քաղաքի ներքի ջրատար ցանցի շահագործումը, որտեղ շատ բանակախվածանից ավարտելուց հետո պետք է մտածեք սկսեք ասֆալտապատման աշխատանքները Հադրութ քաղաքի։ Կատարվածից երկրի ղեկավարը գոհ է, գյուղատնտեսական աշխատանքներում երիտասարդների ներգրավվածության մակարդակով հետաքրքրվեց։ Վարչակազմի ղեկավարը վստահեցնում է, պետպահուստի հողերը մշակողների մեծ մասը հենց երիտասարդներն են, հաջորդ տարվա աշնանացանը պետք է 15,000 հեկտարից պակաս չլինի։ Նախագահին նոր հանձնարարականն է, ոչ տնտեսական ոլորտից։ Նախագահը կանգ առավ շրջանում առողջապահական հիմնարկների, իսկ ավելի շատ շրջանային բուժմիավորման ունեցած խնդիրների վրա։ Ամենամեծ խնդիրն այն է, որ անգամ Հադրութի բնակիչներից շատերը գերադասում են հատկապես վիրահատությունների դեպքում Ստեփանակերտ կամ Երևան հասնել։ Պատասխանատուի բացատրությունը երկրի ղեկավարին չգոհացրեց։ Այս հարցի շուրջ քննարկումները դեռ կշարունակվեն։ Նրա Հովսեփյան, Մհեր Մկրտչյան, օր